Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այս նկարացուցիչը, դա այս փառավոր փոխգնդապետը, որի հետ ես ծառայել եմ, պատիվ եմ ունեցել ծառայել, այն ժամանակ փոխգնդապետ չէր, կապիտան էր, ավագ լեյտենանտ կապիտան։ Հիանալի մի համեստ խելոք, գյուղացի տղա, գլուխ կախ աշխատող, ռանչպար, նոր իշխանության եկած քպայականները մարզպետի հետ միասին խմած, հարբած, քեֆարած, հա, դուրս են գալիս եւ աղմկում են այդ տղան կնոջ հետ անցնելուց, ասում են, կնոջս հետ եմ քայլում, էլ ձեր բերանները փակ պահեք, ծեծում են, ջարդում են։ Եվ ով ունտիմը։ Հա, այս խոչկորի տեսքով ոչնչությունը, որը հիմա ազգային ժողովի պատգամավոր է, եւ ընդվորում։ Դա ընդամենը այդ ինչ հա համայնք է չէ, համատիրության ղեկավար է եղել, ընդամենը համատիրություն, բանը, մինչև բոմժերի իշխանության գալը, եւ պատկերացեք այսօր արդեն ծարավ աղբյուր փողոցի վրա ըստ բնակության բաների տեղեկատվության բարձր շենք է կառուցել, ոչնչությունից թակավոր։ Համատիրության փոխհավաքողը։ Փոխհավաքողը այսօր։ Այսինքն քանի միլիոն ունի, ինչի մասին։ Որ շենք է կառուցում։ Եվ այս տղային, այս փոխգնդապետին խոշտանգելով սպանեց, հետո իր օգնականը գնաց իբրտե 1 տարի նստեց, հետո արդա բան արավ, արդարացրեցին, ազատեցին, էլի շատ լավ գործ են տվել իր համար, ապրում է, աշխատում է, տուն են տվել եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ փոխգնդապետը 4 տարի, այո, 4 տարի կոմայի մեջ մնաց, չկարողացան փրկել եւ 4 տարի հետո կոմայի մեջ մնալուց հետո մահացավ։ Եվ այդ մասին ոչ մարդու իրավունքի պաշտպանը, ոչ ազգային ժողովը, ոչ կառավարությունը մեծ հատված հաչում էր, ասում էր, հանցագործներին ճանապարհենք, բանդային ճանապարհենք, ամբողջ օրը լրահոսը մի հատ տահասներ նայեք, Ռամադանը հյուրանոցի մոտ մարդ են սպանել 5 հոգի խոշտանգել են, այն մյուս սրճարանի մոտ սպանել, չգիտեմ ինչ են արել, գյուղում 10 հոգով հարձակվել են, սրան խոշտանգել են, այն մյուս տեղը կրակոցներ, ամբողջ լրահոսը են հաստավիզ անասուններ զբաղված շաբաշով, այդ անասունը, որ շարունակում է մնալ իշխանության։ Եվ բոլորը, եւ բոլոր այդ սպանությունների հետևում, եւ հանցագործներով լծված, եւ բոլորի հետևում, իմի ջայլոց անասուններ կա, որ ասում են ԳՀԿ-ն տղերքին բան մի ասեք, իբր այդ ինչ են այդ հանցագործ այդ շերտ, այդ կրիմինալ շերտին, իբր նրանց մեջ չգիտեմ ի՞նչ տատոմի քրչոտ բոմժեր, այն մի իշխանությանը ծառայող բոմժեր, քրեական այդ քրեական ինչ են կոչվում, իրանց արևին քրեական հեղինակություններ, այդ բոմժեր, հիմա այս իշխանությունն ա եկել, այս իշխանություններին ծառայող բոմժեր, իրանց արևին մեկ էլ լսում ես, այսինչ ճկլը, այնիշ գգլը, այնիչ այդպես անասուն անուններ ունեն, չէ՞, այդ բաներ ունեն, ես իմ ինչը կրակոցներ սրա վրա կրակեց, նան կրակեց, գնացին հիմա, հիմա եթե նախքին իշխանության համբալներ ծառայեք, հիմա ավելի մեծ համբալու ծառայեք, այդ բառնա ձեզ հասնում, այդ մեծ-մեծ խոսող գողական տղեր, չգիտեմ, քրեական հեղինակություններ ինչ, հիմա դուք Նիկոլի այս ազգակործանի հենասյուններից, այս տականքների, այս մարդասպան, երկիր հանձնող, երկիր ծախող, խուլիգան, խուժան, հանցագործ իշխանությունների ծառա, բայց ավելի ճիշտ բառը համբալներ եք, իբր թե գողական, իբրև թե գողականներ, իբրև թե քրեական չգիտեմ ինչեր, բոմժեր, քրեական հեղինակություն բոմժեր։ Ես առավելն ասեմ, որ Իսպանիայի նավահանգիստներից մեկում 2 օր առաջ բռնագրավել են եւ բացահայտել են 1 տոննա 700 կիլոգրամ բարձրաժգ եւ բարձր որակի օպիումի են բացահայտել, որի հասցեատերը եղել է Հայաստանը։ Այսինքն այդ օպիումը պետք է գար Հայաստան, պարզապես այնտեղ տարածիկ։ Իշխանությունների ժամանակներին գրանցած բան չի եղել, էս էս միլիարդների, չգիտեմ։ Հայաստանի Հանրապետությունը այսօր դարձել է թանկարժգ նարկոտիկների, սպառման կարևորագույն կետերից եւ տարածիկ կետերից մեկը։ Այս իշխանությունները ամբողջովին զբաղված են նարկոբիզնեսով եւ այդ իշխանությունները անգամ դպրոց են մտցրել նարկոտիկները։ Եվ այդ մասին ոչ մեկը լռում են։
դուք հասկանում եք, Լևոն Բարսեղյան, ես քեզ եմ դիմում, Լեյնականցի, Լեյնականում ավակ դպրոց է փակվել, դու քեզ համարում ես մտավորական մարդ, 40 շիրակում 40 դպրոց է փակվել, այդ մասին դու ձայն բարձրացրել ես, ուրիշ բան ասեմ, դու վելություն էի կատարել, որ 1994-ից մինչև 2016 թվականը Հայաստանի Հանրապետությունում 450 մարդ է մահացել բանակում, 94-ից 2016 թվականը, հա, դու ուսումնասիրել էր, օբյեկտիվ վերլուծություն կատարեց իր 450 տիպ մոտավորապես եմ էլ, ասում իր ելույթը, ես մի անգամ օգտագործել եմ իր այդ վերլուծությունները, ընկել էր աշխարհ դռներ դուր և այդ թիվը հանել էր, միայն 22-23-24 թվականներին Հայաստանի բանակում 600 մարդ է մահացել, այսպես կոչված Նիկոլի խաղաղության ժամանակ, խաղաղության ժամանակ, այո, 600 մարդ է, ինչու այդ թվերը նորից չես անում, ժողովուրդը ասում է, կլինի որ դու խաղաղություն չբերես, ինչ խաղաղության մասին է խոսքը, դա ոչ թե խաղաղություն, եթե ինչ-որ մի թուղթ կնքվեց, դա Նիկոլն ասել է խաղաղություն, բայց անվերապահ կապիտուլացիայի թուղթ է լինելու հայ ժողովրդի համար, եւ հայ ժողովուրդը զրկվելու է ինքնիշխանությունից եւ ամեն ինչից, ո՞մ է դա ուզում, կարևոր են լավ ապրող հարևանը, հիմա վատ ապրում, ո՞մ է ուզում, մեծամասնությանը ուզում է դա, ոչ մեկին չի ուզում ցավոք սրտի, միայն խելացի գիտակից մարդկանց, ովքեր վախկոտի նման ձիվանից են կողմ չեն գնում, վախկոտի նման, Հայաստանի Հանրապետությունը խորը ատելություն ունի սրանց համար, գիտես սրանք ոնց են նկարվում, իջևան քաղաքում համերգ է, չէ, որտեղ Աննան ասես 27 տարվա հարս եմ, այդպեսի ակտիվ իջևան չեմ տեսը, ուրեմն ցույց են տալիս իջևանցու իր բալկոնից նկարվում, ասում է, տեսնում եք, այդ քաղաքացիական հագուստները ԿԳԲ-ի աշխատողներ են, թույլ չեն տալիս մարդիկ դուրս գան փողոց, Նիկոլը եկել է իջևան, իջևան ամայի է, հետո ցուցակով կանչում են պաշտոնյաների ընտանիքները ինձ երեխաներով, ընդ որում ցուցակով պլյուս մինուս են անում, դա նախկին իշխանությունից եկած բանն է, ներկայության բանն է, հավաքում են 1000 հոգի, այնտեղ ցուցակը կա, որ 5 հոգի կամ 10 հոգի պետք է գնան նկարվեն, և Նիկոլի TikTok-ի հեղինակը այդ տվել է, մի այդ 7000 տղա է, որը ամսական 2 միլիոն փող է ստանում Նիկոլի TikTok-ի և Facebook-ի և տարբեր կայքերում Նիկոլի նկարները, իբր թե պայուսակներն առած մեզնից մեկն է, էլի խանութից առետուր առած բերել է իր տուն, Նիկոլի ընտանիքի տարեկան ծախսը պետության վրա նստում է 10 միլիոնից ոչ պակաս, ով է այդ օրենքը ընդունել, որ վարչապետը պետք է ստանա միլիոնից ավել աշխատավարձ, եւ պետությունը իրավա 10 միլիոն պետք է ծախսի, այդպիսի օրենք չկա, դա թալան է, սարսափելի թալան է, սպորտի մասին էլ խոսեմ, հետո բանում, Հայաստանի Հանրապետությունը երբեք ոչ մի օլիմպիադայի ժամանակ 25-րդ տեղից չի իջել ներքև, այս օլիմպիադայում Հայաստանի Հանրապետությունը 66-րդ տեղում է, ինչու, ընդհանրապես հիմա մի բան ասեմ, վերջին 20 տարվա ընթացքում Հայաստանի շախմատի հավաքականը համարվել է աշխարհի լավագույն 5 հավաքականներից մեկը, ուր է Հայաստանի շախմատի հավաքականի հեղինակությունը և նվաճումները, 6 տարվա ընթացքում փոշիացվեց, Ադրբեջանը 33-րդ տեղում է, ոչ միշտ Հայաստանից 2 անգամ հետ է եղել, Հայաստանը 66-րդ տեղում է օլիմպիադայում, որ միշտ առաջին 25-ի մեջ է եղել Հայաստանի Հանրապետությունը, ես սա հատուկ դրեցի, որ այնպես չմոռանաք, իդեպ հիշում եք տարիներ առաջ մենք բարձրաձայնում էինք, ես իմ հաղորդումներին անդադար ինչ որ Սյունիքում տեղի ունեցավ Բուդաղյանների եւ Սուրեն Խաչատրյանի, ինչ աղմուկ էր, ինչի դա վերածեցինք, այնտեղ նաեւ այո պիտի այդպես լիներ, որտեղ մարդիկ եթե հրաժարական տվեց, չէ, մեծ աղմուկ բարձրացավ, բայց տեսեք, թե ինչ է կատարվում, էլի ոնց են այսօրվա իշխանությունները, այս իգիտություն բոլորի, ես հատուկ ուզեցի հիշեցնեմ, որ այս իշխանությունները կարող են սպանել, կարող են խոշտանգել, զինվորական կլինի, սովորական քաղաքացի կլինի,
չգիտեմ, հայրենիք հանձնել, կնի եւ այդ ամեն ինչ որ սուղակի հիշեցման կարգով որ ծածկադմփոցի հղին կգցեն մեքենայի տակ, կանցնեն, կգնդակահարեն, ուղակի կխոշտանգեն, կտանեն ոստիկանություն կբռնաբարեն, կխոշտանգեն ոստիկանները կամ ոստիկանոր մեկի ձեռքի, եւ այս այլանդակությունն, այս այլանդակ բարքեր, այս այլանդակների վերած ընդ որում եթե ձեզ թվում է որ դուք այդպես հանգիստ պիտի նստեք ձեր դռներով, չի անցնելու ինքը, չէ, ինքը Վանոյի ճուտն է։ Ինքը գիտի այդ ճանապարհը, խոշտանգել, սպանել, բանդաներ ստեղծել, բայց երբ որ պետական բանդա է լինում, այդ արդեն դու գիտեք ինչ է, ուղղակի հերթով այսպես սպանություններ բաներ, ուղղակի տարբերությունները այն ժամանակ կարգին տղաներ կային, Ռոբերտ Քոչարյան կար, ինչա, Վազգեն Սարգսյան կար, թույլ չտվեցին, որ այդ մարդասպանը շարունակի, հանեցին ու վռնդեցին Վանո Սիրադեղյանին և կասեցրեցին այդ ամեն ինչը, հիմա չկա, հիմա այս ամեն ինչը հայտնվել է իշխանության ձեռքը և չկան իշխանության մեջ մարդի կամ իշխանության կողքը կամ ընդդիմության մեջ, որ այդ հանցագործտականքի ձեռքը բռնացնեն, ուղղակի հիշեք, փող գնդապետին ինչպես խոշտանգեցին, 4 տարի հյուծված այսպես կոմայի մեջ մահացավ, տարան թաղեցին, տարան թաղեցին, այո, հարստանալ, ծփալ, շենք կառուցել բազմահար, պատգամավոր մեծ-մեծ խոսել, մեծ-մեծ ամբարտավան լկտի ազգային ժողովը մոտեցել են լկտի ամբարտավան կերպով, որտեվ իրենց ամեն ինչ կարելի է, պետք է կսպանենք, պետք է կոմայի մեջ կգրենք, պետք է կխոշտանգենք, մենք մեր թիկունքը թուրքերով, ազգակործանով կհասնենք նրան, ինչի որ ուզում ենք։ Այս ուղղակի հիշեցման կրով չմոռանալ եւ չմոռանալ, չմոռանալ Արմեն Գրիգորյանին, ինչպես սպանեցին Գուրգեն Եղազարյանին, ինչպես սպանեցին Հղի կնոջը, մեր Եղազարյանին ինչի սպանեցին բանտում, բարձով խեղտեցին։ Չունի Լևոն 72 հետականքի անուն ինչա, Լևոն ինչ էր Բարսեղան, բա զբաղմունք չունես, անելիք չունես, շներդ շունտերերդ քեզ իրենց շանը հազարարություն չեն տալիս։ Մեծ բանը չէ, այսինքն սպանությունը։ Չէ, Շիրակցին, Շիրակցիներ։ Մեծ բանդա հանցագործության թիվը 40 դպրոց են փակում Շիրակում, 40 դպրոց, ավակ դպրոց են փակում։ Դուք նկարվում եք, ձեզ կարծությունը ոչնչացնող է, դուք էլ ձեզ արվեստների քաղաք եք հրճակում։ Գյումրեցիներին, օյոյոյոյ, հանկարծ բան չասեք։ Ես ուրիշ բան ասեմ։ Ո՞վ է հիշում Գյումրեցի հիմա։ Հիշում եք հարցնակարում, հիշում եք այդ հաջորդ դրան եմ։ Հիշում եք հարցնակարում, որ բժշկի հետ կոնֆլիկտ էր եղել, որ իր ընկերուի հետ գնացել էր, դա կոնֆլիկտ էր եղել, խփել էին, մահացել էր։ Ինչպեսի աղմուկ բարձրացավ, տարիներով չէր իշտում։ Բայց լավ, Սևանում երեխայի աչքի առաջ բժիշկ սպանեցին։ Այդ մասին որևէ մեկը գիտի։ Ոչ, չգիտեն։ Եվ ով սպանեց։ Շիշ բռնողի Հովանավորյալը։ ԿՊԵ-ականի Հովանավորյալը։